վայելեք Աստծո սուրբ ներկայությունը, Սուրբ Հոգու ներկայությունը, այսինքն այն, որ Աստված գալիս է ու մեր մեջ է, մենք այնքան շնորհակալ ենք Տիրոջը այդ մեծ պատվի համար, որ ինքը գալիս է մեր համար ամեն անգամ։ Ու եկեք շնորհակալ սրտով իր առաջ լինենք, կապ չունի ով կխոսա այստեղից, Աստծո խոսքը զորավոր է ու Աստծո խոսքն է բերում փոփոխություն մեր կյանքերում։ Ամեն։ Այսօր մի թեմա եմ ընտրել, որ կոչվում է օրհնության 6 խոչընդոտները, անգլերեն ասած 6 things that block our blessings։ Մենք բոլորս գիտենք, որ Աստված սեր է, չէ, ու Աստված հայր է մեր համար։ Մենք սիրում ենք Աստծուն ու ընդունում ենք իրան, թեկուզ հայր մերը ասելուց ամեն անգամ մարդիկ որ ասում են հայր մեր, այդ ուղղակի ձևական չի, ինքը իրոք հայր է ու իր սիրտը հայրական է մեր համար։ Մենք դա գիտենք, բայց ով է հայրը, նա ով իր զավակի լավն է ուզում, նա ով իր զավակի օրհնությունն է ուզում։ Աստված կամենում է օրհնի ձեզ ձեր կյանքի ամեն մի բնագավառում։ Ու սրանք ուղղակի խոսքեր չեն։ Ամեն մի բնագավառում, անգլերեն ասած in every aspect of your life, in every area, ամեն ձեր կյանքի ոլորտում Տերը ունի ձեզ համար կատարյալ պլան, կատարյալ ծրագիր, որ ուզում է օրհնի։ Դա ոչ միայն հոգևորին է վերաբերվում, դա նաև վերաբերվում է ֆինանսականին, առողջականին, հարաբերություններին, ընտանեկան, էմոցիոնալ, նույնիսկ մասնագիտական։ Ու այսօրվա խոսքը նրանց համար է, ովքեր արդեն հավատում են ու համոզված են, որ Աստված մեր հայրն է, նա սեր է եւ նրա կատարյալ կամքն է, որ մենք լինենք օրհնված մեր կյանքի ամեն մի բնագավառում։ Եթե դրանում անգամ մի հատ կասկած կա, ապա այս խոսքը չի օգնի, որովհետեւ առաջի հիմքը, առաջի բանը, որ մենք պետքա հավատանք, այդ այնա, որ Տերը բարի է ու իր ողորմությունը հավիտյան է, իր ողորմությունը կատարյալ է։ Աստծո խոսքն է այդպես ասում ու Աստված բարիա կատարելությունա սերա իր մեջ ոչ մի մութ բան չկա, թաքուն բան չկա, ծածուկ բան չկա։ Դրա համար Տերը կամենում է օրհնել մեզանից ամեն մեկին։ Բայց մենք գիտենք, որ շատ անգամ քրիստոնյայի կյանքում լինում է պահեր ու ոլորտներ, որտեղ հələ Աստծո այդ ճեղքումը չի եկել։ Օրինակ մեկի մոտ կարող է, չգիտեմ, հոգևորը լավ վիճակում է, բայց ֆինանսականը թերանում է, կամ մեկի մոտ ֆինանսականը, ընտանեկանը լավ է, բայց առողջականը լավ չի։ Այսինքն լինում են քրիստոնյայի կյանքում ոլորտներ, որտեղ իր Աստծո կատարյալ ծրագիրը, պլանը դեռ չի լիովին կատարվել այդ մարդու կյանքում, դեռ կան պահեր, որ այդ ճեղքումը չի եկել։ Ու ինչ պիտի անի այդ դեպքում քրիստոնյան։ Առաջի բանը նա պետքա լինի ինքը իր հետ անկեղծ, հասկանա, որ մի բան այն չի։ Շատ քրիստոնյաներ աչք են փակում, ասում են լավ դե հոգևորս կա, տունս կա, տեղս կա, ոչինչ որ առողջությունս մի քիչ թերանում է, Աստծուն դրա համար չանհանգստացնենք։ Այսինքն այդ տեսակի հարմարվողական մտածելակերպը, որ լավ այսքանն էլ կա, այսքանն էլ չկորցնեմ, այդ տեսակի մտածելակերպը փակում է Աստծո օրհնության դռները։ Մենք պիտի առաջին հերթին հարց տանք, լավ ինչը ես այն չեմ անում, ինչը ես չգիտեմ, ինչն է իմ մոտ պակաս, կամ ինչն է իմ կյանքում բաց դուռ, որի միջոցով չարը անընդհատ attack է անում կամ Աստծո ծրագիրը չի կատարվում կոնկրետ այդ ոլորտում։ Ու առաջի բանը դա, որ մենք անկեղծանանք ինքներս մեր հետ ու Աստծո հետ ու հարցնենք Տեր Աստված, ինչ կա, որ ես չգիտեմ։ Աստծո օրհնության համար շատ ճանապարհներ կան ու նաև կան շատ խոչընդոտներ, բայց այսօր մի քանի խոչընդոտների մասին եմ ուզում խոսել, որ կարող են քրիստոնյայի կյանքի որևէ բնագավառում այդ օրհնությունը բլոկ անեն, այսինքն խոչընդոտեն ու խանգարեն։ Առաջի խոչընդոտը դա բերանբացությունն է։ Անգլերեն sharing too much կամ sharing too much կամ too soon, այն որ դու չափից արագ ես բերանդ բացում ու աշխարհին պատմում այն ինչ որ ասենք Աստված քեզ հայտնեց։ Շատերը քրիստոնեական աշխարհում սովորություն ունեն, որ ճակերտների մեջ Աստծո փառքի համար կամ Աստծո վկայության համար միանգամից կիսվում են իրանց բոլոր հայտնությունները։ Այն ինչ որ Աստված իրանց արեց, այն ինչ որ իրանց երազով ցույց տվեց, այն բիզնես գաղափարը կամ մտահղացումը, որ իրանց տվել է, միանգամից ամբողջ աշխարհին իլույս են բերում։ Սրա մեջ կա վտանգ ու այս կարա խոչընդոտի մեր օրհնությանը։ Եկեք բացենք Մատթեոս 6-րդ գլուխ եւ 6-րդ խոսքը կարդանք։ Գրված է, այլ երբ որ
դու աղոթես, մտիր քո սենյակը, փակիր դուռդ եւ ծածուկ աղոթիր քո հորը։ Եվ քո հայրը, որ տեսնում է ծածուկը, հայտնապես կհատուցի քեզ։ Ահա այստեղում Հիսուսը մեզ պատվիրում է, ոնց պետքա լինի։ Մենք պիտի մտնենք մեր ծածուկ սենյակը, աղոթք անենք եւ հայրը ինքն է մեզ հատուցանելու։ Ոչ թե մենք մեզ ներկայացնելու ենք այս աշխարհին որպես տեսեք թե ես ինչ հոգևոր եմ, նվիրված եմ, այլ Տերը ինքն է հատուցում, Տերը ինքն է օրհնում մեզ։ Շատ անգամ, երբ որ մենք մեր ծածուկում Տիրոջ հետ հանդիպում ենք ունենում ու մեր կյանքում սկսում է լավ բաներ կատարվել, հայտնություններ ենք ստանում, մենք միանգամից վազում ենք թեկուզ քրիստոնյաների մեջ հայտնելու այն ինչ որ Աստված անում է մեր կյանքում, այն ինչ որ այն խոսքերը, որ մեզ տվել է։ Ու այդ կարա լինի մեծ խոչընդոտ, որովհետև չարը քնած չի։ Ու այդ անելով մենք կարող ենք մեր առաջ անտեսանելի հոգևոր բլոկեր դնել, այսպես ասած։ Այո, կա ժամանակ նաև վկայելու, երբ որ Տերը ինչ որ մեծ գործ է անում մեր կյանքում, բժշկություն է անում, որ մենք ժամանակ է գալիս, որ Տերը թույլ է տալիս, որ մենք դա վկայենք իր փառքի համար։ Բայց հիմնականում քրիստոնյաների մոտ այն մյուս ծայրահեղությունն է, որ իրանք վազում են միանգամից կիսվելու իրանց հոգևոր հայտնություններով, հաջողություններով, եւ դա ոչ թե ցույց է տալի Աստծո փառքը, այլ ավելի շատ ինչ որտեղ ուզում է ցույց տա իր թաքնված այն, որ ինչքան նվիրված է ինքը, ինչքան հոգևոր է ինքը, ու այդ կարա չարի համար դուր բացի։ Ու դրանով կարա չարը ըթակ անի, ու այդ մարդը կարա դրանից հետո դատարկություն զգա ու չհասկանա, տենց ինչի է իմ մոտ սենց վատ տրամադրություն, դատարկություն, լավ չի ստացվում եւ այլն։ Առակաց 21:23-ում գրված է, ով պահում է իր բերանն ու լեզուն, իր հոգին է պահում նեղություններից։ Առակաց գիրքը շատ իմաստություն ունի իր մեջ ու այդ իմաստության գլխավոր կետերից մեկը այն է կայանում, որ մարդիկ պետքա իրանց լեզուն պահեն, իրանց բերանը պահեն ու այդ պահելով ամեն ինչը չխոսալով, չպատմելով ստեղ ընդեղ իրանք իրանց անձը, իրանց հոգին կպահեն նաև նեղություններից։ Երկրորդ կետը, որ կարող է մեր օրհնություններին խանգարել, դա Աստծո խորհրդատուի բացակայությունն է մեր կյանքում։ Անգլերեն the lack of godly mentors in our lives, the lack of godly counsel։ Եկեք բացենք Սաղմոս 141:5-ը։ Դավիթ թագավորը գրում է. «Արդարը թող խրատի ինձ, նա քաղցրություն է, եւ թող հանդիմանի ինձ, նա գլխի յուղ է։ Իմ գլուխը չի մերժի այն»։ Աստված գործածում է մարդկանց ավելի շատ հաճախ, քան մարդիկ այդ գիտակցում են։ Շատերը սպասում են, որ Աստված պիտի երկնքից ուղղակիորեն իրանց coach անի, իրանց ուղղորդի, իրանց ուղղություն ցույց տա, բայց այտենց չի աշխատում։ Աստծո խոսքի մեջ կան սկզբունքներ, ձևեր, որի միջոցով Աստված գործում է մարդկանց կյանքում։ Ու դրանցից կարևորագույնը, որը կարող է Աստծո օրհնության դռները բացել մեր կյանքում, այդ թույլ տալն է, որպեսզի մեր կյանքում լինի աստվածավախ, աստվածապաշտ խորհրդատու։ Եկեղեցում կոնկրետ հովիվ կամ ծառայող, ում որ դու վստահում ես, ով որ քո հոգու համար հսկում է ու ով որ կարող է քեզ ուղղություն ցույց տալ։ Սրա մեջ կա շատ մեծ օրհնություն։ Որպեսզի լինես օրհնված, դու պետք է քո կյանքում ունենաս աստվածավախ խրատող, խորհրդատու, անգլերեն mentor կամ coach, ով որ քեզ ճիշտը կասի ու ով որ քեզ պատասխանատու կպահի, անգլերեն will keep you accountable։ Մենք տեսնում ենք սա Աստվածաշնչի մեջ ամենտեղ։ Սամուելը, փոքրիկ Սամուելը, ով որ հետագայում դարձավ Իսրայելի գլխավոր մարգարեն, ուներ հեղին իր կյանքում։ Հեղին կատարյալ չէր, բայց Աստված հենց այդպես է անում, ինքը օգտագործում է ոչ կատարյալ մարդկանց, որպեսի կատարելագործի իր հաջորդ եկող սերնդին ծառայողներին։ Ու եթե մենք մերժեցինք Աստծո այս տեսակ աշխատանքը մեր հետ, մենք լիքը օրհնություններ մեր կյանքում բաց կթողնենք։ Եղիսեն ուներ իր կյանքում Եղիային։ Անկամ Հիսուսը, երբ որ փոքր էր, պատանի էր, մենք տեսնում ենք, որ ինքը տաճարում աշակերտի դիրքով հարցեր էր տալիս ու սովորում էր։ Անկամ այն փարիսեցիները, ովքեր հետագայում Հիսուսին խաչեցին ու դուրս եկան իր դեմ, անկամ փոքր հասակում ինքը այդ նույն տաճարում փարիսեցիներից սովորում էր։ Աստված այդպես է գործում, Աստված ոչ մեկին չի առանձնացնում, isolate անում ու ասում հիմա, քանի որ դու սենց լավն ես, ես սկսելու եմ քո հետ աշխատանք անել։ Այդ ձև չի աշխատում։ Դրա համար է Աստված ստեղծել եկեղեցին։ Եկեղեցու դերը հենց դրանում է կայանում, որ եկեղեցում կան մարդիկ օծված Աստծո կողմից,
ովքեր մեզ պիտի մենթոր անեն, քոուչ անեն, այսինքն սովորացնեն, ուղղություն տան, խրատեն, խորհրդատվություն տան, որպեսզի մեր կյանքում կա հաջողությունը։ Այդ է պատճառը, որ շատ մարդկանց կյանքում կա կարիք, կարոտություն, անհաջողություն, որովհետև ոչ միայն իրանք չունեն այդ մարդկանց իրանց կյանքում, այլ նաև մերժում են։ Տերը ուզում է տա, Տերը ուզում է բերի իր մարդկանց գործածի ձեր կյանքում այդ օծությունը, այդ ծառայողական պարգևները, բայց եթե մենք թույլ չտանք, Տերը չի կարա մեզ օրհնի այն ձևով, ոնց որ ինքը կամենում է։ Մենք պետք է կարողանանք հասկանանք այս սկզբունքը, այս պրինցիպը, անգամ աշխարհում, աշխարհի բիզնես ոլորտում մենք տեսնում ենք, որ մարդիկ միլիոններ են ծախսում առանց չափազանցնելու, որպեսզի ունենան բիզնես քոուչ, լայֆ քոուչ, ամեն ինչ անում են, որ ներդրեն ինչ-որ մեկի մեջ, ով որ կգա իրանց ճիշտը կասի, ուղղություն կտա, կօգնի իրանց, որ իրանք բարձրանան։ Իրանք դա անում են փողի դիմաց, բայց չգիտես ինչի, երբ որ Աստված դա մեզ անվճար ձրի է տալի, մենք շատ անգամ դա չենք գնահատում։ Մարդիկ տալիս են միլիոններ ամուսնական, չգիտեմ, հոգեբաններին, որ օգնեն իրանց։ Բայց երբ որ Աստված դա դրել է անվճար եկեղեցու մեջ, մենք շատ անգամ դա չենք գնահատում։ Քո բոլոր օրհնությունները Աստծո խոսքի մեջ է եւ Աստծո դրած եկեղեցու մեջ է։ Դու դա կընդունես միայն այն դեպքում, երբ որ խոնարհությամբ բացվես, խոնարհությամբ կարողանաս ընդունես։ Այսպիսով, երբ որ Աստծո մարդը քեզ սովորացնում է կամ խրատում է կամ ուղում է, փոխարենը որ վիրավորվես, ուրախացի, նշի, celebrate, appreciate, գնահատի, ուրախացի, որովհետև փամփուշտը կողքովդ անցավ, անգլերեն ասած you dodged the bullet, այն փամփուշտը, որ չարը ուղարկել էր, որ պետք է գար կպներ, այն որ դու խոնարհությունով սիրտդ բացեցիր Տիրոջ խրատի համար, այդ փամփուշտին դու խուսափեցիր։ Էդի կողքովդ անցավ։ Ամբողջ առակած գիրքը, որ մենք կարդանք, դա ենք տեսնում։ Անընդհատ ասում է, որդյակս, լսիր, խրատը ընդունիր, որդյակս, խրատը կապիր քո սրտի հետ։ Ինքը որ ասում է որդյակս, նկատի չունի իր անձնական զավակին, նկատի ունի այդ պրինցիպը, որ կա որդյակ եւ կա հայր, ով որ խրատում է, սովորեցնում է։ Եվ շատ անգամ հայր Աստվածը անմիջապես ձեզ չի խոսա, մինչև որ դուք չպատրաստվեք այն մարդու մոտ, ում որ Աստված տվել է օծությունը։ Առակաց 13:14-ը նայենք։ Ասում է իմաստունի ուսուցումը կյանքի աղբյուր է, մահվան որոգայթներից խույս տալու համար։ Իմաստունի ուսուցումը։ Այդ օծությունը, որ Աստված տվել է այդ մարդկանց, հենց այնպես չի տվել։ Իրանք անցել են շատ փորձությունների, շատ փորձի միջոցով, շատ թեստեր են անցել ու այդ օծությունը, այդ իմաստությունը դու կարող ես գործածել քո լավի համար։ You can take advantage. Դու կարող ես գործածել դա։ Ոնց։ Եթե խոնարհվես, եթե փնտրես այդ խրատը։ Աստծո խոսքը իմաստության գրքի, այսինքն առակացի մեջ ասում է ամեն ինչ տուր, որ իմաստություն ստանաս։ Ամեն ինչ թող գնա իմաստության հետևից, ասում է այդտեղ է քո օրհնությունը։ Իմաստության մեջ է փառքը, օրհնությունը, բարգավաճումը, թե ֆինանսական, թե կյանքի երկար օրերը։ Այդտեղ է ամեն օրհնությունը, բայց որպեսզի մենք դա ստանանք, առաջին հերթին մենք պիտի ունենանք խոնարհ սիրտ։ Դրա համար ասում է, որ God gives grace to the humble, Աստված շնորհք է տալիս խոնարհներին։ Ինչի համար։ Որովհետև նայեք, այդ cycle-ը ոնց է գնում, պիտի խոնարհ լինես, չէ՞ որ խրատը ընդունես։ Եթե խրատը ընդունում ես, դա քո կյանքում վերածվում է իմաստության։ Իմաստությունն էլ քո կյանքում բերում է բարգավաճում եւ օրհնություն։ Առանց իմաստության ոչ մի մարդ այս կյանքում չի կարա ունենա հաջողություն։ Թե դա լինի ֆինանսական, թե հոգևոր, թե մասնագիտական, թե հարաբերությունների մեջ, ցանկացած օրհնության հիմքը իմաստությունն է, բայց իմաստության հիմքն էլ խրատն է։ Այսինքն Աստծով խրատը, Աստծո խոսքի միջոցով, Աստծո մարդկանց միջոցով տրված խրատը։ Սա երկրորդ կետն էր։ Երրորդ բանը, որ կարող է մեզ խանգարել ու խոչընդոտել Աստծո օրհնությունները մեր կյանքում, դա անհամբերությունն է, lack of patience։ ԱՄՆ-ում կան անգլերեն կոչվում, sense ասեմ, get rich quick schemes, արագ հարստանալու ձևեր կան, որ մարդկանց շատ ուժեղ կարող են գրավել ու խաբկանքի մեջ գցել, բայց Աստված այս ձևով չի աշխատում։ Երբ որ մենք նայում ենք Աստծո խոսքի սկզբունքները, մենք տեսնում ենք, որ ինքը միշտ
գործում է համբերության ու ժամանակի մեջ։ Առակաց 13-ի 11 և 12 խոսքերը եկեք նայենք։ Գրված է ունայնությամբ կուտակված ունեցվածքը կպակասի, բայց քիչ-քիչ հավաքողը այն կավելացնի։ Ուշացած ակնկալիքը սիրտը կհիվանդացնի, բայց կատարված իղձը կյանքի ծառ է։ Ունայնությամբ կուտակված ունեցվածքը ո՞րն է, երբ որ մարդիկ տրվում են հենց այդ get rich quick scheme-երին, այսինքն դա լինի, չգիտեմ, լատարեի տեսքով, կազինոյի տեսքով, ֆրադի տեսքով կամ ինչ-որ fake business-ներ են բացում consulting-ի անունի տակ, որ փող լվանան, չգիտեմ ինչեր, այդ ձևով Աստված չի օրհնում, Աստծո տված բարգավաճումը օրհնությունը, դա գալիս է, ինչպես առակացն է ասում, քիչ-քիչ step by step աշխատելով, հավաքելով եւ Աստծո օրհնությունով է դա գալիս։ Այո, Աստված ուզում է, որ դուք լինեք օրհնված, ունենաք շատ, ունենաք այնքան շատ, որ դուք չեք պատկերացնում։ Բայց դուք պետք է դրա համար պատրաստ լինեք։ Անգլերեն մի բան եմ գրել, գրել եմ consistency brings results, not intensity։ Հարատևությունն է բերում արդյունք, ոչ թե եռանդը։ Մարդ կարա եռանդով լցվի մի երկու օր մի բան անի, բայց այդ արդյունք չի բերի։ Պետք է լինի հարատևություն, այսինքն consistency and patience, համբերություն։ Այն որ դու քո էմոցիաները գնացել է -1000, բայց դու էլի շարունակում ես քո դիսցիպլինայով անել այն ինչ որ դու պիտի անես, որովհետև դու գիտես, որ արդյունքը գալու է։ Աստված դա է օրհնում համբերությունը, consistency-ն եւ հարատևությունը։ Ոչ թե intensity-ին, մարդը ասենց ուժեղ ոգևորվում է, տեսել եք չէ՞ որ գնում են մի հատ կինո են նայում, ուժեղ ոգևորվում են, հաջորդ օրը գնում են ջիմ, էդի տևում է ընդամենը 2 օր։ Դες լրիվ էմոցիաների վիճակի մեջ են ընկնում, բայց Աստծո խոսքը մեզ չի տանում էմոցիոնալ վիճակի մեջ, այն տանում է մեզ հավատքի մեջ։ Երբ որ մենք հավատքով սկսում ենք աշխատել մեր վրա, մեր կյանքերում, մեր հոգևորում, այդ ժամանակ Աստված սկսում է մեզ օրհնել։ Աստված երբեք չի օրհնում այդ արագ հարստանալու ձևերը, դա Աստծո ձեռագիրը չի։ Նա օրհնում է աշխատանքը, ստեղծագործությունը, creativity-ին, աշխատանքը, եւ Աստված օրհնում է, երբ որ մենք իրան վստահում ենք ու հարցնում ենք, մենք ո՞նց անենք, որովհետեւ Աստված իզորու է մեզ ուղղորդելու, ցույց տալու, թե մենք որտեղ ներդնենք, թե դա լինի մեր գումարը, թե դա լինի մեր ժամանակը։ Շատերը ասում են, լավ կհարստանամ, Տեր Աստված, մենակ թե գործերը ստացվի, կհարստանամ 10-րդ կտամ, ընծայ կտամ։ Սենց բաներ կարող է լսած լինեք, չի լինելու տենց բան, որովհետև եթե մարդը փոքրի մեջ հավատարիմ չի, ինքը չի կարա մեծի մեջ ավելի հավատարիմ լինի, դա ավելի դժվար է լինելու։ Եթե մարդը փոքրի 10-րդը չի կարողանում Աստծուն տա, ինքը մեծի 10-րդն չի տա։ Դա է պատճառը, որ շատ մարդիկ ֆինանսական ճեղքում չունեն իրենց կյանքում, որովհետև ագահությունը փողն է իշխում։ Իրանք չեն կարողանում վստահեն Աստծուն, որ չէ որ Տերն է տալիս քեզ այդ առողջությունը աշխատելու համար, այդ խելքը, այդ հանգստությունը, այդ խաղաղությունը, այդ գործը։ Դրա համար փոքրի մեջ հավատարիմ եղար Տերը ավելի մեծը կվստահի։ Աստծո արքայությունը ցանելու ու հնձելու սկզբունքով է գործում։ Պիտի ցանես, որ հետո հնձես, եթե բան չցանես, ոչինչ չես հնձի։ 4-րդ կետը, թե ինչը կարող է խանգարել մեր օրհնություններին, դա կոպիտ վերաբերմունքն է մարդկանց նկատմամբ։ Unloving attitude towards people։ Շատ մարդիկ չեն օրհնվում ու չեն էլ օրհնվի, որովհետև իրանք սիրո մեջ չեն քայլում։ Մենք գիտենք, որ երբ որ մենք Հիսուսին ընդունեցինք, վերստին ծնվեցինք, Աստծո խոսքը ասում է, որ Սուրբ Հոգով մեր մեջ սերը դրվեց։ Տիրոջ բաժին սերը մեր մեջ դրվեց։ Բայց այն, որ այդ սերը մեր մեջ դրվեց, դա դեռ չի նշանակում, որ այդ սերը ավտոմատ, automatically մեր միջից անընդհատ արտահայտվելու է, ասենց մենք ամպերի վրա ենք քայլելու։ Այդտենց չի լինում։ Սերը մի բան է, որ դրվեց մեր մեջ, բայց դա մենք պետքա exercise անենք, գործածենք ամեն օրվա, ամեն ժամանակի մեջ։ Դա է բերում օրհնություն։ Ինչի համար դա գիտեմ, որովհետև Գաղատացիներ 5:6-ը բացենք, հիմա կտեսնենք, թե ինչի։ Շատ քրիստոնյաներ գիտեն, որ օրհնությունը կախված է հավատքի հետ, կապված է հավատքի հետ, բայց հավատքը կապված է սիրո հետ։ Եթե մարդ ունի հավատք, բայց սեր չունի, այդ հավատքը ուժ չի ունենա։
Գաղատացիներ 5:6-ում ասում է, քանի որ Քրիստոս Հիսուսով ոչ թլպատությունը զորություն ունի, ոչ էլ անթլպատությունը, այլ հավատը, որ սիրով է գործում։ Ուրեմն հավատքը մեր կյանքում միայն ու միայն սիրով է գործում։ Ու այդ սերը, որ մենք ասում ենք, մի քիչ հեսա կխոսանք, թե դա ինչ է, բայց եկեք առաջի Հովհաննես 22:23-ն էլ կարդանք։ Առաջի Հովհաննես 22:23-ը եւ ինչ որ խնդրենք կստանանք նրանից, որովհետեւ նրա պատվիրանները պահում ենք եւ նրան հաճելի բաներն ենք անում։ Սա է նրա պատվիրանը, որ հավատանք նրա որդի Հիսուս Քրիստոսի անվանը եւ միմյանց սիրենք, ինչպես որ նա պատվիրեց մեզ։ Ուրեմն այս խոսքի մեջ պարզ գրված է, որ այն ինչ որ մենք խնդրում ենք Աստծուց, մենք կստանանք, եթե իր պատվիրանները պահում ենք, եւ որն է նրա պատվիրանը։ Նրա պատվիրանը որն է, որ միմյանց սիրենք։ Դա է Տիրոջ պատվիրանը։ Ու ասում է, քանի որ մենք այս պատվիրանը պահում ենք, դրա պատճառով մենք կստանանք այն ինչ որ խնդրում ենք Աստծուց։ Բայց այդքանը պարզ չի սերը ինչ է։ Պարզ է, որովհետև շատ անգամ մարդիկ չգիտեն սերը իրանից ինչ է, սեր։ Սերը այն չի, որ դու դրսում հոմլես ես տեսնում, փող ես տալիս կամ մի հատ տատիկի փողոց ես անցկացնում։ Էդ է կարա սիրով արվի, չեմ ասում, բայց հիմնականում դա չի սերը։ Սերը այն է, երբ որ գործի տեղը ամեն ինչ թարս է գնացել, թրաֆիկի մեջ 2 ժամ քշելով եկել ես, ակը ծակվել է, երեխեքը տունը ղժղժում են, կինդ էլ սենց բիզբիզ մազերով չի հասցրել ճաշ տնի սարքի քո համար, ու որ դու այդ պահին պիտի սենց մի հատ պայթես ու քո ջղայնությունը թափես տնեցիքի վրա, ինչ ես անում, դու ընտրում ես լինել ներողամիտ, համբերող ու գնահատել այն ինչ որ դու ունես, որովհետև այդ նույն ձևով մարդիկ այդ 2 ժամ թրաֆիկի մեջ լռված, կներեք արտահայտության համար, գնում են տուն ու իրանց ոչ թե իրանց երեխեքն ու կինն է սպասում, այլ մի հատ կատու լավագույն դեպքում կամ մի հատ շուն կամ ոչ մի բան։ Այսինքն գնահատեք այն ինչ որ ունեք, մի կենտրոնացեք այդքան այդ նեգատիվի վրա, ինչը չկա, ինչը կարար ավելի լավ լիներ, որ չկա, որովհետև դա մեզ հանում է սիրուց։ Սիրո տարբեր կողմեր կան, սերը ունի խորություն, լայնություն, բարձրություն։ Սերը կարող է նաև լինի խրատող, երբ որ քո լավի համար քեզ ուղղություն են տալիս, ցույց են տալիս, երբ որ դու դա գնահատում ես, դա էլ է սեր, երբ որ դու դա ընդունում ես եւ քո մեջ տիրում է խաղաղությունը, ոչ թե չար մտքերը, ոչ թե վիրավորանքը, դա էլ է սեր։ Այդ այնա, երբ որ ամուսինդ մոռացել է 100-րդ անգամ ասելուց հետո այդ դռան ռուչկեն սարքի, ասենք թե բռնակը, ու փոխարինը որ դու նեղվես, կռիվ անես, դու ընտրում ես թեթև տանես, սիրով, հարգանքով բացատրես խոսած, այսինքն այդ թեթև տանելու, հանգիստ լինելու մեջ էլ կա այդ սերը, որ դու չես ամեն վարքյան ռեակցիա տալիս, որ քո սպասումները չարդարացվեցին։ Այդ ժամանակը, որ օրհնության դռները բացվում են, անգամ երբ որ քո բարկությունը ունի արդարացված պատճառներ, ինչի համար, որովհետև մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ, որ օրինակ Մովսեսը, երբ որ ինքը վերադառնում էր Աստծո Սուրբ Սիոնի սարից եւ տեսավ, թե ինչ է կատարվում, այդ Աստծո ժողովուրդը, ով Աստված այդքան հրաշքներ էր արել իրանց համար, կուրքեր էին շինե, անարակության մեջ էին ընկե, իր բարկությունը շատ արդարացված էր։ Ավելին ասեմ, Աստված նույնպես բարկացած էր։ Բայց այդ բարկության մեջ ինքը մեղք գործեց։ Ինքը կոտրեց Աստծո պատվիրանները եւ հետո այնտեղ նաեւ անհնազանդության այլ բաներ արեց, որի պատճառով Մովսեսը լինելով Աստծուն այդքան մոտ, այդքան հարազատ, տեսնելով Աստծո փառքը չկարողացավ մտնել Քանանի օրհնված երկիրը։ Մենք տեսնում ենք, որ ֆինանսական օրհնությունները բարգավաճումը ուղիղ կախված է մեր վերաբերմունքի հետ մարդկանց նկատմամբ։ Այս գաղտնիքը անգամ գիտեն աշխարհիկ մարդիկ, եթե բացեք YouTube-ը նայեք, լիքը վիդեոներ կա դրա մասին, անգամ աշխարհիկներն են բացահայտել, որ այն ժամանակ, երբ որ տղամարդիկ իրանց կանանց լավ են վերաբերվում, իրանց գործերը հաջողվում է։ Իրանք ունենում են ֆինանսական բարգավաճում։ Եվ դա մենք տեսնում ենք առաջի Պետրոս 3:7 խոսքում, որ ասում է Տերը պատվիրում է, ասում է նույնպես եւ դուք ամուսիններ ձեր կանանց հետ խոհեմությամբ, այսինքն gentle վարվեք,
կնոջը որպես դյուրաբեկ անոթի վերաբերվեք, պատվեք իբրև կյանքի շնորհի ժառանգակիցների, որպեսի ձեր աղոթքներին արգելք չլինի։ Ուրեմն կա բան, որ մեր աղոթքներին կարող է արգելք լինել։ Սա նաև վերաբերվում է կանանց, այնպես չի, որ ստեղ մենակ ամուսինների մասնագրած, ուրեմն կանայք այս սրանից զուրկ են, որովհետև առակացի մեջ էլ ասում է լավ է բնակվել ամայի երկրում, քան թե կռվասեր եւ զայրացկոտ կնոջ հետ։ Այսինքն կապ չունի, թե դու կին ես, թե տղամարդ ես, եթե դու տեղ ես տալիս, որ քո վրա իշխի էմոցիաները, քան թե Աստծո սերը քո մեջ exercise լինի, այդ կարա Տիրոջ օրհնության դռները փակի։ Սա պատճառով, որ շատ մարդկանց մոտ այդ ֆինանսական օրհնությունը ու այդ զորությունը չի գործում, որովհետև տեղ են տալիս ավելի շատ այդ կոպտությանը, ասենց ասեմ, այն տեսակի բնավորությանը, որ Տերը կամենում է, որ մեր մեջ այդ բնավորությունը ավելի հղկի։ Նույն էլ սա վերաբերվում է երեխաների ծնողների միջև եղած հարաբերությանը։ Եթե երեխաները իրանց ծնողների հետ լավ չեն վարվում կամ կոպիտ են, բռի են, ճիշտ չեն խոսում, այդտենց շատ դեպքեր ենք մենք տեսնում։ Այդ դեպքում այդ երեխաների կյանքի վրա էլ այդ օրհնությունը չի գա ու Տերը չի կարող լրիվությամբ օրհնել։ Մյուս կետը, որ կնայենք, 5-րդ կետը, թե ինչու կարող է մեր օրհնությունը չգալ, դա անձի շահը փնտրելն է։ Երբ որ մենք փնտրում ենք անձի շահը ավելի քան թե Աստծո շահը։ Հակոբոս 4:3-ը բացենք։ Խնդրում եք, բայց չեք ստանում, որովհետև չար ձևով եք խնդրում, որպեսզի ձեր ցանկությունների համար վատնեք։ Երբ որ մենք Աստծուց ինչ-որ բան ենք խնդրում, Աստված կամենում է, որ մենք խնդրենք։ Բայց երբ որ մեր մոտիվը գալիս է մենակ մեր եսի, անձի, մարմնի ցանկությունները բավարարելուց, ու երբ որ մենք այդ օրհնությունը փափագում ենք ու ուզում ենք ավելի շատ քան թե Տիրոջ գործը անելը, այդ կարա օրհնությանը խանգարի, այդ կարա օրհնության դեմ մեծ պատ դնի։ Պետք է մեզ համար միևնույն լինի, մենք կարող ենք խնդրել Աստծուց ինչ որ ուզում ենք, բայց խնդրելուց հետո դա պետքա չզբաղեցնի մեր ամբողջ միտքը, մեր ամբողջ էությունը, ցանկությունը, փափագը։ Աստված ուզում է, որ մենք ինչպես զավակները իրան որպես հայր վերաբերվենք եւ խնդրենք իրանից ինչ որ մեզ պետքա, բայց մենք դա անելուց հետո պետքա մեր համար միևնույն լինի, թե դա կլինի, թե չի լինի։ Երբ որ մենք օրհնության մասին ավելի ենք մտածում, քան օրհնողի մասին, կամ երբ որ մենք այդ մեր ուզած բանը ավելի ենք փափագում, քան Աստծո գործը անելը, դա կարա լուրջ պատ դնի մեր ու այդ օրհնության միջև։ Վեցերորդ կետը, որը կարող է մեզ խանգարել, դա աշխատամոլությունն է եւ ծուլությունը, անգլերեն գրել եմ workaholism and laziness։ Սրանք երկու ծայրահեղություններ են։ Մի ծայրահեղությունը այն է, երբ որ մարդը այնքան շատ է աշխատում, որ ժամանակ չունի Աստծո համար ծառայելու Տիրոջը ու իր ամբողջ հույսը իր աշխատանքի վրա է, թեև ինքը տենց չի ասում, ասում է Տեր իմ հույսը քո վրա է, բայց գործով ուրիշ բան է երևում։ Այսինքն, եթե մեր հույսը Աստծո վրա է, մենք կծառայենք էլ Տիրոջը ու դա կանենք հավատքով, որ Տերը ինքը հոգում է, Տերը ինքը օրհնում է։ Աստծո խոսքը ասում է, որ անիծված է նա, ով մարդու վրա է հույս դնում։ Մարդը կարա ինքը իր վրա, իր ջանքերի, իր խելքի վրա ուժ դնի, հույս դնի, բայց դա Տերը չի օրհնում։ Տերը օրհնում է այն աշխատասիրությունը, որ հիմնված է իր հանդեպ վստահության ու խաղաղության վրա։ Երկրորդ ծայրահեղությունն է ծուլությունն է, երբ որ մարդը Աստծուց ինչ-որ բան է խնդրում, բայց ինքը ոչ մի բան չի անում։ Ու մտածում է, որ արդեն խնդրեց, Աստված պետք է ամեն բան անի իր փոխարեն։ Պետք է խնդրել Աստծուն, պետք է հավատալ, բայց կա մեր բաժինը, որ մենք պիտի անենք, որպեսզի Աստված էլ կարողանա օրհնի ինչ-որ բան։ Աստված ոչ մի բանը չի օրհնում, աշխատանք պիտի դնենք։
Օրինակ շատ մարդիկ կամենում են ունենալ ամուսին կամ կին, խնդրում են Աստծուց կյանքի ընկեր, բայց ոչ մի տեսակի ներդրում չեն ուզում անեն իրանց մեջ, որպեսզի իրենք թե ավելի կատարելագործվեն, թե ֆիզիկապես, թե մտապես, թե ամեն կողմանը, այդ ներդրումը երբ որ չի կատարվում, բա Աստված ինչ պիտի անի այդ դեպքում, այսինքն շատ մարդիկ Աստծուն են մեղադրում, որ Տեր Աստված խի չի լինում, բայց Աստված էլի հետ ենք գնում են երկրորդ կետին, Աստված դրել է իր մարդկանց, իր հովիվներին, իր ծառայողներին, որպեսզի իրանք մեզ ուղղություն տան անգամ այդ տեսակ հարցերում, ովքեր մեզ խրատ կտան, ովքեր մեզ ուղղություն ցույց կտան, որ դրա միջոցով մեր կյանքում կգա հաջողություն, որովհետև այս վերջերս եղավ էլի դեպքեր, որ կանանց աղջիկների տեսակել կան, որ հարցնում են, ասում են ոնց անենք, որ հավատարիմ նվիրված ճիշտ մարդիկ գտնենք, բայց եթե տենց բան են հարցնում ու այդպիսի բան են ուզում, որ լավ ընտանիք ունենան հավատարիմ նվիրված մարդ իրանց կողքը, բայց տեսնում ես, որ սոցցանցերում անընդհատ սենց շատ ազատ նկարներ են տեղադրում, մի տեսակ չափից շատ հմայիչ, բաց, ու սենց հրավիրող, ու ուզում ես հասկանաս Աստված ոնց է սա օրհնելու։ Աստված օրհնում է պարկեշտությունը, Աստված օրհնում է, երբ որ մենք իր խոսքի համեմատ ենք ապրում, երբ որ մենք սրբության մեջ ենք կենում, երբ որ մենք սրբության սիրո մեջ ենք կենում, այդ է Աստված օրհնում։ Դրա համար այն ինչ որ դու ուզում ես քո կյանքի մեջ, պիտի քո քայլերը դրան համապատասխանեն, պիտի շատ անգամ դու լինես այն մարդը, ում որ կուզեիր, որ այդ ձևի մարդ քո կողքը լիներ, որովհետև այդ ձևը Աստված օրհնում։ Ու ոնց որ ասեցի, լավ լուրը այնա, որ այս բոլոր սխալ դռները կարան փակվեն մեր կյանքում, եթե մենք տեղ տանք Տիրոջ ճիշտ մարդկանց, Տիրոջ խրատը եւ Տիրոջ խոսքը, որպեսզի այդ խոսքը մեզ ուղի, սովորացնի, որպեսզի մեր կյանքում փոփոխություն բերի։ Մի կետ էլ կար, որ չնշեցի, բայց վերջի կետը կարող եմ ասել, որ այնա, երբ որ մարդիկ ունենում են շատ քննադատող վերաբերմունք կամ համեմատական քննադատող վերաբերմունք են ունենում իրանց շրջապատի նկատմամբ, դա էլ կարա օրհնությանը շատ լուրջ խոչընդոտ հանդիսանա, այդ մարդկանց մոտ կյանքում ճեղքումը չի գալիս, որովհետև իրանք մի քիչ հոգևորապես երբ որ ոտքի են կանգնում, միանգամից սկսում են քննադատել, ստեղ ընդեղ, ճիշտ ու սխալ անել, համեմատել ու դրա պատճառով նորից իրանք ընկնում են ու այդ cycle-ը շարունակվում է, այսինքն այդ հետաքրքիր sense մի հատ բան է կատարվում, մարդը հոգևորապես ուժեղանում է, իր մեջ գալիս է այդ հպարտությունը, ինքը սկսում է ճիշտ ու սխալ անել իր շրջապատում, եկեղեցում, մարդկանց միջև հոգևոր ընկնում է, ապաշխարում է նորից հետա գալի ու այսպես ֆորմա երբեք չի լինում առաջընթաց դրա համար դա այն մեղքն է որ Աստված ասեց որ պիտի ճիշտ մաքուր մտքեր ունենանք չքննադատենք անգամ եթե ինչ որ սխալներ ես տենում ինչ որտեղ պարտադիր չի որ միանգամից ոնց որ բացես այդ քո ճշտի գիրքը քարտեզը ու որոշես էսի ճիշտ էր էսի սխալ էր պիտի վստահենք Աստծուն որ Տերն է ինքն է ուղողը Տերն է բերում ամեն ինչ իր տեղը գցում բաներ կա որ մենք ամբողջ պատմությունը չգիտենք ամբողջ պատկերը չենք տեսնում բայց այսպիսի քննադատական վերաբերմունք ունենալը կարա փակի Տիրոջ օրհնության դռները մեր կյանքում քննադատական վերաբերմունք կլինի judgmental comparing attitude համեմատող քննադատող վերաբերմունքը attitude-ը որ ավելի շատ կենտրոնացած ոչ թե ինքը իրա վրա, ինքը իրա ու Աստծո հարաբերության վրա, այլ նայում է որտեղ ինչը այն չի։ Ու այդ կարա իրոք խանգարի ու կարա իրոք խոչընդոտ հանդիսանա Տիրոջ ու Աստծո այդ օրհնությունների միջև։ Ուրիշ բաներ կան, որ կարող են մարդկանց խանգարել օրհնության հարցում, բայց այս մի քանիսը ուզեցի կիսվեի ձեր հետ, եկեք Տիրոջ առջև գանք, շատ բաներ մեր կյանքում չի լինում կամ ճեղքումը չի գալի, օրհնությունը չի գալի այն բանի պատճառով, որ ոչ թե Աստծո օրհնությունն է տեղ գտել, այլ չարի անեծքը։ Անկամ քրիստոնյայի կյանքում դա կարա որոշակի մուտք ունենա, տեղ ունենա։ Բայց Աստծո խոսքի մեջ Գաղատացիներ 3:13-ում ասում է Քրիստոսը մեզ օրենքի անեծքից փրկագնեց, մեզ համար անեծք դառնալով։ Անկամ եթե
մարդու կյանքի վրա եղել են ինչ-որ անեծքներ կամ այսպես սերնդեսերունդ ինչ-որ բնավորության գծեր են փոխանցվել, որոնք անընդհատ այդ մարդուն պահում են, չգիտեմ, դա լինի աղքատության մեջ կամ հոգևոր վատ վիճակի մեջ, կախվածության մեջ, այդ տեսակ վիճակների մեջ Աստծո խոսքը ասում է, որ Քրիստոսի խաչի միջոցով, Քրիստոսի խաչելության միջոցով այդ անեծքը մեր կյանքի վրայից կոտրվել է, որովհետև Աստծո խոսքում գրված է անիծյալ լինի յուրաքանչյուր ոք, ով կախվում է փայտից, որպեսզի Աբրահամի օրհնությունը հասնի հեթանոսներին Հիսուս Քրիստոսի միջոցով, որպեսզի մենք հավատով ընդունենք խոստացված Սուրբ Հոգին։ Տերը ունի այս բոլոր օրհնությունները, մենք համարվում ենք Աբրահամի սերունդը եւ ըստ խոսմունքի համաձայն մենք ժառանգորդ ենք Տիրոջ արքայության մեջ, բայց որպեսզի դա կատարվի, պիտի մենք Տիրոջ Հիսուս Քրիստոսի կատարած զոհը, որ կատարվեց խաչի վրա, իր արյունը թափվեց, հավատքով ընդունենք եւ նաեւ ընդունենք, որ Տերը ինքը վերցրեց ամեն այդ անեծքները խաչի վրա։ Դա լինի առողջական, ֆինանսական, հոգևոր, այդ բոլոր տեսակի անեծքները Տերը վերցրեց իր խաչի վրա։ Ու երբ որ մենք Քրիստոսի արյունը ընդունում ենք նաեւ այդ տեսանկյունից, այդ տեսակի անեծքները կոտրվում են մեր կյանքից ու ուզում եմ աղոթ կանենք միասին բոլորս, որ Տերը մեզ բացի այն ինչ որ մեր կյանքում փոփոխության ենթակա է ու պիտի փոփոխվի, այն ինչ որ Տիրոջը դուրեկան չի մեր կյանքում ու այն ինչ որ Տերը ուզում է փոխի մեր մեջ։